Ինչպես վարվել, երբ հովիվը ընկել է մեղքի մեջ։ Շատ ցավոտ հարց է սա և շատ կարևոր հարց է սա։ Երբ հովիվը կամ հոգևոր առաջնորդը մեղքի մեջ է, որն է հավատացյալների վերաբերմունքը և ինչպիսի գործողությունների է մղում մեզ Աստվածաշունչը։ Ցավոք, հովիվները նույնպես սխալական են և սա մեր կյանքի անբաժանելի մասն է, և ոչ մի հովիվ և ոչ մի հոգևոր առաջնորդ ապահովագրված չէ մեղքի մեջ ընկնելուց։ Պողոս առաքյալը սովորեցնում է, որ ով կարծում է, թե հաստատ է կանգնած, թող զգույշ լինի, որ չընկնի։ Եվ մեզ խոնարհություն է պետք, մեզ հոգևոր առաջնորդներից խոնարհություն է պետք, որպեսզի մենք տիրոջ առաջ մնանք խոնարհության, երկյուղի, իր խոսքից դողալու և այս կոտրված, փշրված հոգի ունենալու կարգավիճակի մեջ, որ իր շնորհքը պահի մեզ ամեն գայթակղությունից և ամեն անիրավությունից։ Բայց կյանքը ցույց է տալիս եկեղեցու պատմությունը, թե եկեղեցու ժամանակակից պատմությունը ցույց է տալիս, որ հովիվները և հոգևոր առաջնորդները ընկնում են մեղքի մեջ։ Ինչպես պետք է հավատացյալը վերաբերվի նման իրավիճակին և ինչպիսի գործողությունների է նրան մղում Աստվածաշունչը։ Առաջինը, որ ես ուզում եմ անդրադառնալ, դա, ասենք, եթե ընդունենք որպես ենթավերնագիր, հետևյալն է։ Շատ եկեղեցիներում սովորեցնում են այս օծյալների խապկանք կոչվածը։ Օծյալներ, նրանք օծյալներ են, նրանց կարելի է։ Այսինքն, այսպիսի մի մոլորեցնող ուսուցում կա, թե հովվին քննադատելը մեղք է։ Եթե անգամ տեսնում ես, որ ինքը մեղքի մեջ է, ինքը աստծոյալն է, և իրա դեմ հանկարծ եթե խոսես, սա աստծո բարկությունը կբերի քո կյանքում։ Ուշադիր եղեք, թե ուղղակիորեն այս ուսուցումները լսելիս, թե ակնարկներով այս ուսուցումները լսելիս, իմացեք, որ սա մոլորեցնող գայլերն են։ Աստվածաշունչը մեզ նման ուսուցում չի տալիս։ Աստվածաշունչը, այո, օծյալների հանդեպ հատուկ վերաբերմունք է սովորեցնում, ինչպես Դավթի և Սավուղի դեպքում, որ մենք պիտի աղոթող լինենք իրենց համար, մենք պիտի ատելությամբ չլցվենք, անգամ եթե այդ օծյալները մեր վրա նիզակ են շպրտում, մեր մահն են փափագում, մենք պիտի շարունակենք ճշմարտությունը խոսել, մենք պիտի շարունակենք Աստծո խոսքով շարժվել, մենք պիտի շարունակենք Աստծո կամքը անել, անգամ եթե իրենք մեզ ատում են և մեզ ուզում են այսպես հոգևորապես կամ չակերտավոր սպանել։ Դավթի ու Սավուղի հարաբերությունից մենք տեսնում ենք, թե ինչպես պետք է հետևորդը, իշխանության տակ լինողը, այս դեպքում Դավիթը, վերաբերվի իշխանություն ունեցողին, որը սխալ է բանեցնում իր իշխանությունը, այս դեպքում Սավուղին։ Բայց երբեք ու երբեք սա չի նշանակում, թե դու պիտի լռես և հանդուրժես առաջնորդի մեղքը։ Աստվածաշունչը մեզ այլ բան է սովորեցնում։ Անցնենք երկրորդ մասին և տեսնենք ինչ է սովորեցնում Աստվածաշունչը, և ուշադիր լինենք ու զգույշ լինենք, որպեսի այդ գառան մորթի հակած գայլերը չկարողանան մեզ խաբել ու ասել, որ հովիվը կամ առաջնորդը ինքը օծյալ է և իր մեղքը, անգամ մի էլ խոսիր այդ մասին, Աստված կբարկանա ու կպատժի քեզ։ Զգույշ եղեք, որ չխաբվեք այս պարզունակ ստից։ Իսկ ինչ է սովորեցնում Աստվածաշունչը։ Եկեք միասին բացենք առաջին Տիմոթեոս 5-րդ գլխի 19 խոսքը։ Առաջին Տիմոթեոս 5-րդ գլուխ 19 խոսքը։ Երեցի դեմ, երեցը դա հովիվն է կամ հոգևոր առաջնորդը, երեցի դեմ անբաստանություն մի ընդունիր, եթե երկու կամ երեք վկաներով չէ։ Այսինքն, եթե դու լսում ես, որ քո հովիվը
մեղքի մեջ է, կամ քեզ միտք է գալիս, չգիտես որտեղից, որ քո հովիվը մեղքի մեջ է, ուշադիր եղիր, որ առաջին քայլդ լինի մերժելը։ Եթե դա հիմնավորված չի, սա ուղղակի կասկած է, առաջին քայլդ պիտի լինի մերժելը։ Ես չեմ հավատում։ Ինձ հետ եղել է այդպիսի դեպք և եկել են ինչ-որ հովվի մասին ինչ-որ բաներ են ասել, շատ վստահելի մարդիկ, և իմ, ես ասել եմ, որ դուք շատ վստահելի եք ինձ համար, բայց Աստվածաշունչը ինձ ասում է, որ ձեզ չհավատամ, հենց այդպես էլ ասել եմ, ես մերժում եմ, սա առաջին քայլն է, թե միտք է գալիս, թե ինչ-որ մեկն է գալիս բամբասելու կամ չբամբասելու, այլ ճշմարտությունը քեզ հայտնելու, զգուշացնելու, առաջին քայլդ պիտի լինի, ուշադիր եղեք, ինչ է Աստվածաշունչը սովորեցնում, չհավատալ։ Բայց եթե երկու կամ երեք վկաներով սա հաստատվում է, մենք պիտի անցնենք հաջորդ քայլին։ Եվ հաջորդ քայլը Տեր Հիսուսն ա սովորեցնում, որը կրկին ուզում եմ Աստվածաշունչը մեզ առաջնորդի, և գիտեմ, որ բարդ է մանավանդ հոգևոր առաջնորդների հանդեպ այս քայլերը պահելը, իհարկե առաջին քայլը հեշտ էր չհավատալ, բայց եթե հանկարծ դա իրականություն է, ինչ պիտի անենք, Մատթեոս 18-ի 13-ից 17-ը ընթերցեմ, Եթե եղբայրդ, Տեր Հիսուսի խոսքերն են սրանք, եթե եղբայրդ քեզ դեմ մեղանչի, եթե հայտնաբերեցիր, որ քո եղբայրը, հոգևոր առաջնորդը նույնպես եղբայրը, եթե եղբայրդ քեզ դեմ մեղանչի, գնա հանդիմանիր նրան, երբ դու և նա առանձին լինեք։ Շատ հետաքրքիր է, որ մենք Աստվածաշնչում ունենք այս օրինակը և հոգևոր առաջնորդի հետ կապված։ Երբ որ Պետրոս առաքյալը մեղք գործեց, Պողոս առաքյալը, տեսեք մենք այսպես առաքյալ ենք ասում, բայց այն ժամանակ Պետրոսը եկեղեցու ավակ հովիվն էր, հիմնասյունը, և Պողոսը տեսնելով նրա անիրավությունը, չասեց ինքը օծյալա, ես ինչ իրավունք ունեմ նրան հանդիմանեմ, ես ինչ իրավունք ունեմ ասեմ, որ ես ակնհայտորեն տեսա, որ դու հիմա մեղք ես գործում, դու հիմա անիրավություն ես անում։ Գիտեք խոսքի ինչի մասին էր, երբ որ Պետրոսը հեթանոսությունից դարձած եղբայրների հետ ուտում էր և Երուսաղեմից, երբ որ եղբայրները կան, ինքը իրան հեռու էր պահում։ Պողոսն էլ ասում է, ինչ փոխվեց, Աստված փոխվեց, թե ինչը փոխվեց, որ Երուսաղեմից եղբայրները կան, եթե սխալ էր մեր հետ հացուտելը, այդ չուտ է իր, ինչու է, որ նրանք եկան, արդեն երեսպաշտություն ես անում։ Եվ տեսնում ենք, որ խնդիրը վերհանելը սա Աստվածաշնչյանը, այդ օծյալների մոլորությունը, ասում է, խնդիրը թաղեք, ոչինչ, Տերը կհոգա, Տերը իրան կփոխի, Աստվածաշունչը ուրիշ բան ասում, Տեր Հիսուսը ուրիշ բան ասում, ասում է, եթե խնդիր կա, գնա և իր հետ առանձին խոսա։ Հիմա եթե հովիվը մեղք է գործել, մի ամաչեք, գնացեք ասեք ձեզ, հարգելի հովիվ, ձեր մասին այսպիսի բան ենք լսել, սա ճիշտ է, թե սխալ։ Արդեն 2-3 վկա չէ, արդեն 100-200-300 վկա է, այսպիսի բան եմ լսել քո մասին, սա ճիշտ է, թե սխալ, ի վերջո ինձ ասա, ես իմ հոգևոր ընթացքը հանձնել եմ քո ձեռքերի մեջ, դու ես ինձ առաջնորդում, սա ճիշտ է, թե սխալ, մի վախեցեք, ինչպես Պողոսը չվախեցավ Պետրոսից, մի վախեցեք, սկզբում ասում էր, մի հավատացեք բամբասանքներին, բայց հիմա եթե իրականը, գնացեք ու ճշտեք։ Եվ շարունակության մեջ էստեղ Տեր Հիսուսը սովորեցնում է, որ
Եթե քեզ լսի, քո եղբորը շահած կլինես, բայց եթե քեզ չլսի, վերցրու քեզ հետ մեկ կամ երկու հոգու, որպիսի երկու կամ երեք վկաների բերանով ամեն բան հաստատվի, սակայն եթե նրանց էլ չլսի, եկեղեցուն ասա, եթե եկեղեցուն էլ չլսի, թող քեզ համար հեթանոսի ու մաքսավորի պես լինի։ Սա այդ լսի արտահայտությունը, իր ապաշխարությունն է։ Այսպիսի բան է սարել, հաստատվեց աստվածաշնչով, որոնք են քայլերը։ Եթե արել ես, աստվածաշունչ ասում է խոստովանի և ապաշխարի։ Եթե այնպիսի բան ես արել, որից հետո այլևս չես կարող հովվություն անել, որտև աստվածաշունչը մեղքերի տեսակներ կա, որ դրանցից հետո ասում է այսպիսի մարդը որակավորված չի այլևս առաջնորդ լինելու, բայց դա չի նշանակում, որ ինքը վատն է կամ ինքը ուղղակի չի կարող առաջնորդ լինի, բայց ինքը կարող է գուցե հրաշալի ավետարանիշ լինի։ Է խոնհար մարդը չի կպնում իր պաշտոնին։ Եվ այստեղ տարբերություն կա, շատ մեծ տարբերություն կա մարդը խոստովանել է իր մեղքը, թե բացահայտվել, բռնվել ու բացահայտվել, ասա էլ տարբերություն կա, և նրբություններ կան։ Ինչպիսին պիտի լինի մեր վերաբերմունքը, եթե հովիվը մեղքի մեջ է։ Գիտեք, այստեղ շատ վտանգավոր է գայթակղությունը, որովհետև առաջնորդի մեղքը շատերի համար կարա գայթակղություն լինի։ Մենք կարդացինք Մաթևոսի 18-րդ գլխի այս 15-ից 17 խոսքերը, բայց դրանից առաջ մի երկար հատվածը, ես կարդամ այդ երկար հատվածը, որտեղ այս խոսքերը հենց գալիս է գայթակղություն լինողների համար, կարդամ 6-ից 14 խոսքերը, ես հուսով եմ, որ Աստծո խոսքից չեք ձանձրանում, և սա շատ կարևոր հատված է։ 6-ից 14 խոսքերը, Մաթևոս 18-րդ գլուխ։ Իսկ ով ինձ հավատացող այս փոքրերից մեկին գայթակղեցնի, նրա համար ավելի լավ է, որ նրա վզից մի աղացքար կախվի և նա ծովի հատակը սուզվի։ Վայ աշխարհին գայթակղությունների պատճառով, որովհետև հարկ է, որ գայթակղությունները գան, սակայն վայ այն մարդուն, որի միջոցով գայթակղությունը կգա։ Եթե ձեռքդ կամ ոտքդ քեզ գայթակղեցնում է, կտրիր այն և դեն գցիր։ Քեզ համար ավելի լավ է կաղ կամ հաշմանդամ կյանք մտնես, քան երկու ձեռք և երկու ոտք ունենաս, բայց հավիտենական կրակի մեջ գցվես։ Եվ եթե աչքդ գայթակղեցնում է քեզ, հանիր այն ու դեն նետիր։ Քեզ համար ավելի լավ է մեկ աչքով կյանք մտնես, քան երկու աչք ունենաս, բայց կրակի գեհենը գցվես։ Զգույշ եղեք, որ այս փոքրերից մեկին չանարգեք, որովհետև ասում եմ ձեզ, որ նրանց հրեշտակները երկնքում մշտապես տեսնում են իմ երկնավոր հոր երեսը, որովհետև մարդի որդին եկավ կորածին փրկելու, և շատ ավետարանիշներ աշխատեցին, հովիվներ, ուսուցիչներ աշխատեցին, որպեսզի այս մարդիկ գան եկեղեցի, և հիմա ինչ որ մեկի մեղքի պատճառով այս փոքրերը, այս հավատքի մեջ չամրացած մարդիկ գայթակղվում են ու գնում են աշխարհ, կործանվում են, մարդի որդին եկավ կորածին փրկելու։ 12-րդ խոսքը, ինչ եք կարծում, եթե մի մարդ 100 ոչխար ունենա, ու նրանցից մեկը մոլորվի, նա 99-ին չի թողնի լեռներում և գնա մոլորվածին որոնելու։ Եվ եթե դրան գտնի, ճշմարիտ ասում եմ ձեզ, դրա համար ավելի կուրախանա, քան այն 99-ի, որոնք մոլորվել են։ Այսպես էլ ձեր երկնավոր հայրը չի կամենում, որ այս փոքրերից մեկը կորչի։ Եվ հետո ցույց է տալիս, ահա, հասանք 15-րդ խոսքին, եթե եղբայրդ քո դեմ մեղանչի, գնա այսպես արա։ Նայեք, ինչ հրաշալի է սա, որովհետև եթե մենք մարմինն ենք Քրիստոսի, ապա այս գայթակղությունը կարանք համեմատենք օտար բանի հետ, օտար բան է մտել մարմնի մեջ, վարակ է մտել։ Եվ այո, կարա այդ վարակը մտնի նաև առաջնորդների միջոցով, և առաջնորդները դրանք մարդիկ են, սխալական մարդիկ են։ Բայց եկեղեցու անդամները պիտի լինեն եկեղեցու իմունային համակարգը, մարմնի։
Ինքը ակտիվացնում է, երբ որ մի օտար բան ենք տեսնում, խոսում ենք։ Իսկ երբ որ օտար բան ենք տեսնում, գայթակղություն ենք տեսնում, մեղք ենք տեսնում ու լռում ենք, գիտեք ինչա տեղի ունենում։ Երբ որ ասում ենք, իմ համար ավելի կարևոր է, որ ես լավ վերաբերմունք ունենամ, եթե գնամ ասեմ իր հետ հարաբերությունը կփչացնեմ, բա սերը ուր մնաց։ Ես սերը նայա, որ դու հոգ ես տանում մարմնի անդամների համար, որ եթե մեղքը տեսել ես, մանավան դեռ դու ես տեսել, գնա ու խոսիր, որ մյուսներին գայթակղություն չլինի։ Իսկ եթե դու հանկարծ մտածես, բա որ իմ գործերը վատանա, եթե ես այս մարդու հետ խոսեմ, ուրեմն դու մարդկանցից ավելի ես վախենում, քան թե Աստծուց, որտեղ Աստված ասում է գնա եւ խոսի։ Բացահայտեք, բացահայտեք, եթե հաստատվել է։ Գիտեք, յուրաքանչյուրին կաներում, յուրաքանչյուրին, ով խոստովանում է եւ ապաշխարում է, կաներում, իսկ ստախոսներին եւ մեղքը կոծկողներին չկաներում, ապաշխարի ու հեռացի մեղքից, եթե գայթակղություն ես եղել։ Եվ եթե հովիվն այդպիսին, իսկ մենք տեսնում ենք առաջին Տիմոթեոս 9-րդ գլխում, մենք տեսնում ենք, այո, որ դա հնարավոր է։ Մի կողմ դրեք օծյալների խապկանքը, դա հնարավոր է։ Եկեք կարդանք, մենք 9:19-ն կարդացինք. «Երեցի դեմ ամբաստանություն մի ընդունիր, եթե երկու կամ երեք վկաներով չէ»։ 20-րդ խոսքը ասում է, բայց եթե հաստատվի։ Իսկ մեղանչացներին, մեղանչած երեցներին, գիտեք, ես շատ սիրում եմ, որ մենք Աստծո խոսքը ամեն բանից բարձր ենք դասում, մեր պատկերացումներից, մեր հիմնավորումներից, մեր մարդկային փիլիսոփայություններից բարձր ենք դասում։ Այստեղ գրած է, մեղանչածներին բոլորի առաջ հանդիմանիր, որպիսի ուրիշներն էլ վախենան։ Եվ եթե մենք սա չենք անում, մենք հող ենք բացում, մենք հող ենք պատրաստում հաջորդ հովիվների համար, որոնք կընկնեն մեղքի մեջ և իրանք այդ երկյուղը կորցնում են։ Իսկ եթե մեղանչածներին բոլորի առաջ հանդիմանվեն, գրածա, որ ուրիշներն էլ կվախենան։ Սա խոստովանության մասին չի։ Եթե մարդը ընկել է մեղքի մեջ և եկել է խոստովանել, ոչ, սա մեղքի մեջ բռնվածների մասին է։ 21-րդ խոսքն ասում է, «Պարտավորեցնում եմ քեզ Աստծո Հիսուս Քրիստոսի և ընտրյալ հրեշտակների առաջին, որ այս բաները պահես առանց կանխակալ կարծիքի, աչառությամբ ոչինչ չանելով»։ Չանես մեկին, բացահայտես մյուսին, ասես մոտիկա, ծանոթա, բարեկամա, ինձ նվերա տվել, ինձ լավա վերաբերվել, ոչ, Աստծո Հիսուս Քրիստոսի և ընտրյալ հրեշտակների առաջ այս բաները պահես առանց աչառության, առանց կանխակալ կարծիքի։ Այո, հովիվները կարող են ընկնել մեղքի մեջ։ Խոնար հովիվները խոստովանում են, ապաշխարում են և հեռանում են այդ մեղքից։ Հպարտների մեղքը կոծկողների, մեղքը սիրողների համար մի խոսք կա Աստվածաշնչից, ծածուկ բան չկա, որ հայտնի չլինի, մի օր բացահայտվելու ես։ Եվ այդ ժամանակ արդեն գալու է հայտարարությունը։ Կա արդյոք ներում այս ամենից հետո, այո, կա, ամենախորը ընկածի համար կա ներում, եթե մարդու սրտում կա ապաշխարություն, անգամ բացահայտվելուց հետո կա ներում, բայց գուցե արդեն որակավորված չլինես քո ծառայությունը շարունակելու համար, բայց դա չի նշանակում, որ առաջնորդության ծառայությունից այն կողմ չկա ուրիշ ծառայություն։ Ես գիտեմ, որ աշխարհով մեկ շատ վկայություններ կան, որ շատ ընկած հովիվներ իրենց, քանի որ գայթակղություն են դարձել իրենց հոտի համար, հետո իրենց ապաշխարությունը շատերի քաջալերանքի վկայություն է դարձել, շատերի վերականգնման վկայություն է դարձել, որովհետև մարդիկ տեսել են, այս մարդը իր պաշտոնին կարճած չի, այս մարդը իշխանության այդ թմրանյութից չի կարճել, այլ վկայում է, որ ինքը ով էր,
Եվ հիմա ով է։ Եվ հիմա խոնարհաբար ծառայմատիրոջ է։ Ամենամեծ գայթակղությունը, ամենամեծ չարիքը, որ այցելի եկեղեցիներ ու մարդկանց և հատկապես առաջնորդների կյանք կարա լինի ամենամեծ վկայությունը, եթե մենք այս ամենին մոտենանք խոնարհությամբ։ Իսկ ինչպես վերաբերվենք չափաշխարողների հանդեպ։ Աստվածաշունչը սրա մասին էլ է խոսում։ Առաջին Կորինթացիս 5-րդ գլուխ 9-ից 13 խոսքերը։ Պողոս առաքյալը շատ խիստ խոսքերով այստեղ խոսում, և ես կարդալու եմ այդ խիստ խոսքերը, բայց աղոթում եմ, որպեսի մենք հասկանանք, որ սա վերաբերվում է այն մարդկանց, լինին դա հոգևոր առաջնորդներ, թե եկեղեցու անդամներ, որոնք եկեղեցում լինելով արդարացնում են իրենց մեղքը և չեն խոստովանում ու չեն ապաշխարում ու չեն հեռանում այդ մեղքից։ Նամակում գրեցի ձեզ չխառնվել պոռնիկների հետ։ Ամենևին նկատի չունեի այս աշխարհի պոռնիկներին կամ ագահներին կամ հափշտակողներին կամ կռապաշտներին, այլապես հարկ կլիներ, որ դուք աշխարհից հեռանայեք։ Ոչ, աշխարհի մասին չի խոսքը։ Հիմա գրեցի ձեզ չխառնվել, եթե մեկը, որ եղբայր է կոչված, պոռնիկ կամ ագահ կամ կռապաշտ կամ նախատող կամ հարբեցող կամ հափշտակող լինի, այդպիսի մեկի հետ անգամ հաց չուտեք։ Քանզի ինչ պետք է, որ եկեղեցուց դուրս գտնվողներին դատեմ։ Չէ՞ որ դուք եկեղեցու ներսում գտնվողներին եք դատում, իսկ դրսիններին Աստված է դատելու։ Չարը ձեր միջից վեր առեք, չարը ձեր միջից հեռացրեք, սա եկեղեցու իմունային համակարգն է։ Աշխարհի մոլորությունը մտել է եկեղեցի և ասում է, ինքը իմ եղբայրն է, ես պիտի իրան սիրեմ։ Աստվածաշունչը ասում է, չարը քո միջից հանի, մնացածը կործանվում են։ Էլի սիրի, հեռացրու, թող քո վերաբերմունքը իրան ապաշխարության տանի։ Ուրիշ տեղում ասում է, թշնամու պես մի վերաբերվեք։ Դեր Իսուսն ասում էր, եթե չլսի, քեզ համար եղբայր չի, մաքսավոր ու հեթանոսը։ Եթե մարդը մեղք է գործում, ասում է, լավ եմ անում, մեղք եմ գործում, ճիշտը սենց է, Աստված ինձ մեղքով էլ է սիրում, և Տերը այնքան է սիրում, որ սենց էլ ինձ կփրկվի, փրկի Աստծո շնորհքը ինձ ծածկում այն մեղքերը։ Այսպիսի մարդը հեթանոս ու մաքսավոր է, այսպիսի մարդը Աստծո շնորհքը անառակության ծածկոց է դարձրել։ Եվ Աստվածաշունչը ասում է, հեռացրեք ձեր միջից չարը, այդպիսի մարդու հետ հաց էլ մի կերեք։ Եվ սա Աստվածաշունչն է սովորեցնում։ Եվ մենք պիտի ուշադիր լինենք, որպիսի հանկարծ ու հանկարծ այդ Աստծուց բարի չգտնվենք, եթե Աստված մի բան է սովորեցնում, ասում է, հանդիմանի, բացահայտիր, խոսիր, ճշտիր։ Եթե Աստված այսպես է ասում, մենք ով ենք, որ ասենք, բայց ես իրան սիրում եմ։ Սիրի ենքան, որ ինքը ապաշխարի։ Եվ Աստծո ասած քայլերը հերթականության բարը, և սա գուց է իրան ապաշխարության կտանի։ Եվ ես մեկ հատված կարդամ ու ավարտեմ այս թեման, և կարծում եմ հստակ է, թե ինչպիսի վերաբերմունք է հավատացյալներից պահանջում Աստված, երբ որ հոգևոր առաջնորդը մեղքի մեջ է։ Ղուկաս 12-րդ գլուխ, առաջին 7 խոսքերը։ Տեր Իսուսն էր խոսում և գրվում է, նախ զգուշացեք փարիսեցիների խմորից և կեղծավորությունն է, որովհետև ծածուկ ոչինչ չկա, որ հայտնի չդառնա, և գաղտնի բան, որ չիմացվի։ Ուստի, ինչ որ խավարում ասեցիք, լույսի մեջ կլսվի, ինչ որ փակ սենյակներում շշնջացիք, տանիքների վրա կհայտարարվի։ Ուշադիր եղեք, ինչպիսի զգուշացում, ասում է, փարիսեցիների խմորից զգուշ եղեք։ Ծածուկ բան չկա, որ հայտնի չդառնա։ Հիմա 4-րդ խոսքը։ Բայց ասում եմ ձեզ, իմ բարեկամներին, այնքան գեղեցիկ է Տերը դիմում մեզ, բարեկամներ, նրանց, ովքեր Տիրոջը սիրում են,
Ուշադիր եղեք, ինչպես մենք պիտի հեռու մնանք փարիսեցիների թթխմորից։ Մի վախեցեք նրանցից, որ մարմինն են սպանում և դրանից հետո ավելին չունեն անելու, բայց ձեզ ցույց կտամ, թե ումից պետք է վախենաք, նրանից վախեցեք, ով սպանելուց հետո գեհենի մեջ նետելու իշխանություն ունի, այո, ասում եմ ձեզ, նրանից վախեցեք։ Մի վախեցեք մարդկանցից, մի վախեցեք եկեղեցում, ինչ որ մեկի հետ հարաբերություն փչացնելուց, եթե պիտի դուք Աստծո խոսքի համեմատ ձեր քայլերը անեք եւ ինչ որ մեկի հետ գուցե շատ կարևոր մեկի հետ փչանան ձեր հարաբերությունները, մի հատ մտածեք, այս մարդուց եմ վախում ավելի քան Աստծուց, եթե Աստված ասում է այս է քո քայլերը, հերթականությամբ, պարզ, հստակ, ինչու ես վախենամ մարդուց, ես պիտի իմ արարչից վախենամ, որ հանկարծ չլինի, թե մարդուն հաճեցնելու համար Աստծո ասածին հակառակ գնամ։ Մի վախեցեք մարդկանցից, վախեցեք Աստծուց։ Եվ հետո քաջալերում ա Տերը։ Չէ՞ որ հինգ ճնճղուկը, որ երկու ասարիոնով են վաճառում, նրանցից նույնիսկ դրանցից մեկ Աստծո առաջ մոռացված չի, ձեր գլխի բոլոր մազերն էլ հաշված են, ուրեմն մի վախեցեք, քանի որ դուք ճնճղուկներից ավելին արժեք, մի վախեցեք, մարդը քեզ ոչինչ չի կարանի, Աստված է տիրում քո կյանքում, մի վախեցիր ճշմարտությունը խոսելուց, մի վախեցիր ուղղակի սիրով խոսա այդ ճշմարտությունը, վնասելու համար մի խոսա, շինության համար խոսա, եկեղեցու համար անհանգստությունից բխած թող լինեն քո խոսքերը, խոնարհությամբ խոսա, գնա ճշտելով, բայց եթե ճշտես, հերթականությամբ քայլերդ պահիր, մի թող, որ քեզ խափեն մարդիկ, մի թող, որ քեզ մարդիկ վախացնեն ոչ աստվածաշնչյան ուսմունքներով, ձեր գլխի բոլոր մազերն էլ հաշված են, Աստված է ձեր Տերը։ Եվ հետո խոսում ա 8-րդ խոսքում, այդ մի վախեցիրից հետո ասում ա ինձ դավանեք մարդկանց առաջ, մի ուրացեք ինձ, մի ուրացեք, Տերը հրաշալի կերպով սովորացնում ա մեզ, որ մեզ դրել ա եկեղեցում, եթե քո աչքերը տեսել են ինչ-որ մի անիրավություն, եթե քո աչքերը տեսել են ինչ-որ մի մեղք, դու այդ մարմնի մի անդամն ես, որ տեսել ես օտար բանը մտել ա մարմին, մի վախեցիր խոսելուց, մի վերցրա թուրը դու կտրի մի անգամից, առաջին քայլ, երկրորդ քայլ, երրորդ քայլ, նախ առանձին խոսա, հետո ինչ-որ մեկի հետ, հետո եկեղեցով, իսկ եթե այս ամենից հետո չափաշխարի, ապա քեզ համար լինի հեթանոս ու մաքսավոր։ Սա է հավատացյալի վերաբերմունքը, երբ ինքը տեսնում է մեղք ու անիրավություն եկեղեցում։ Եվ ցավոք սրտի այսօր շատ եկեղեցիների իմունային համակարգը ընկած է, որովհետև հավատացյալները վախենում են խոսել, վախենում են մարդուց ու չեն վախենում Աստծուց։ Տերի իմաստություն տա մեզ, որպեսի մենք չվախենանք ճշմարտությունը խոսելուց, և որպեսի մենք չվախենանք հարցեր տալուց, և ուշադիր լինենք հատկապես հոգևոր առաջնորդների հանդեպ, որպեսի ամեն բամբասանքի չհավատանք, և մեր գործողությունները սկսենք, երբ վստահ ենք, ոչ թե դա միտքա, որ եկել ա մեզ, եթե միտքա գնացեք ճշտեք, բայց եթե 2, 3, 20, 30 վկաներով հաստատված ա, ապա արդեն գիտեք հստակ քայլերը, ինչպես վերաբերվել։ Տերը իմաստություն տա։